Musumet Dimen, Hadra Petutsyan, Nakhaga, Vahag Khachatryani, Akakhterani, Dukum Hatepin Sherabermukune, Otsen Hatepin Sherabermukune, Paro Khachatryan, Tartse Kaltimutsyan, Yev Nikol Pashinyani Michev Ogak, Nikol Pashinyani, Antsutsum, Heratsume, Kazmakerpelu Hamar, Aylapes Duklinenuek, Nikol Pashinyani Ishkhanutsyan, Hamasarazoen, Patas Տեղով քվարտիայով ուրեմն եթե դու շատ խելոք հիմա երբ որ ընտիմատիկները մտնեն ազգային ժողով ու դուք չներկայանաք ձեր աշխատանքի բայց ուրեմն լավ իմացեք գալու ենք ձեր տները պղծենք ճիշտ է հարցեք ձեր տները Մի շատ կարևոր բան կա։ Մենք բռնություն չենք գործել։ Այսօր ազգային ժողովում Անդրանիկ Քոչարյան կոչեցյալը ինչ ճանապարհում էր ճակատ, սահման, ասում էր զենք կտան կճանապարհեն և հրավիրում էր ասում էր գալու ենք ձեր տները, համեցեք, սպասում ենք։ Հիմա ինչ եմ ասում։ Մեր պատգամավորները դիմադիր գնացին ազգային ժողով, որպեսզի այնտեղ ստորագրեն և սպասեն ԿՊ-ի պատգամավորներին։ Ես առաջարկում եմ հիմա, ընդգծում եմ ամեն բառից հետո ասելու եմ առանց բռնության, իրենց նման, ինչպես իրենք էին ասում, բայց մենք ուրիշ ցիրով, գնում ենք պատգամավորների տները, 18 պատգամավոր, հասցեները մեզ մոտ կան, առաջինը հիմա, ովքեր որ ուզում են, ովքեր չեն ուզում, մնում են էստեղ, սահմանում են էստեղ, Ալեն Սիմոնյան հենց բնակարանն են, դումում կենտրոն, Լսում եք թե չեք լսում, եթե չէ ես իշտեմ դուք եք ասեք ինչ ուզում։ Գնում ենք հանգիստ, ես տամոտ կանգնում ենք, եվ ասում ենք, մենք սպասում ենք ձեր, ում եք ծելու ազգային ժողով, Manu, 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 Manu